Մեր մեջքդ կպնենք գործին, որ ապրենք։ Մոտիվ ունեմ դաշինք։ Նազիկ Ավդալյանն այս ընթացքում հանգիստ է վայելում Արաբական Էմիրություններում, որտեղից էլ երբեմն նոր լուսանկարներ է տեղադրում։ Սակայն հետաքրքիր է, որ նրա ոչ մի լուսանկարում չկա ամուսինը, կամ նա թաքցնում է նրան, կամ էլ ամուսինը չի ուզում երևալ կադրում։ Ամեն դեպքում այնպիսի տպավորություն է, որ Նազիկը միայնակ է Հանգստանում։ Հիշեցնենք, որ Սթարնյուզը արդեն գրել էր Նազիկի արտաքնային փոփոխության մասին, թե որքան է գեղեցկացել և նրբացել վերջին շրջանում։